Ասացիր ինձ, մուշեղ, չէ, հետ ես պտիկ ուտում գայի, ես պետքա կեզ հարցեր տայի, ես պիտի ստիպեի կեզ, որ պատասխանտաս արածներիտ համար։ Արա, ստիպի, հարցերը տուր, ես կա բոլոր հարցերի պատասխաններն ունեմ։ Ես ամբողջ կյանքում համոզված եմ եղել, որ սպանել եմ իմ երեխուն։ Սպանել ես, շարունակի մտածել, որ սպանել ես, այդպես էլ մտածի, ես ասեցի քեզ, ավելացնելու ոչինչ չունեմ, բայց ասեցի նաև, որ շատ բաների եմ պատրաստ, դու երևի չլսեցիր, կամ չընկալեցիր։ Գիտեմ, Ադամյանց, ես ո՞ քեզ լավ եմ ճանաչում, կաշվիս վրա եմ զգացել։ Հավատա ավելին ես զգալու, երբ Վանոյի հետ անեմեն, ինչ արել եմ քեզ հետ։ Ինչ։ Լսեցիր, էնպես մի արա, որ մյուս որդուդ էլ կորցնես։ Ինչ մյուս որդի։ Ում մասինը խոսքը։ Ինձ էի սպասում, որ գայիր։ Ո՞նց եք։ Լավ, խոսրով ուզում եմ խոսենք։ Եթե ուզում ես բացատրես, որ դու չես հրել Միլենային, ես գիտեմ ամեն ինչ պարզը պետք չխոսել։ Մենք վիճել ենք։ Գիտեմ, էլ բան մի ասա, պապան ասեց, որ մաման լավ չի, ուզում եմ գնամ մոտը։ Հա, սենյակումը։ Դե դու բարձրացի, ես հեսա կգամ։ Լսի, Անդո, ճիշտ ես անում, որ զանգերիս չես պատասխանում, որովհետև որ հանդիպեցինք, վատ ա լինելու քո համար, լսում ես, աշխատի բարեկամների տաչքին էլ չեր ևս, որովհետև իմ ու քո հանդիպումից հետո չեն ճանաչելու։ Մամ, խոսրովը եկավ։ Հա, հոբան չես ասել։ Ինչ պետք ասեի։ Լավ, ոչ մի բան, ես վեր կենամ, չեմ ուզում ինձ սենց վիճակում տեսնի։ Մամ, հանգստացի, Միլենան լավա, ամեն ինչ լավա։ Բալես, ես քեզ չեմ ուզում նեղացնեմ, ու չեմ ուզում, որ դու նեղանաս, բայց դու զգուշ չես։ Այսինքն Աշխեն, դու պետք ա զգուշ լինես, հասկանում ես։
Չեմ, ամ, չեմ հասկանում։ Ինչ ես խոսում։ Այնիշ դու գիտես, պետք է մոռանաս։ Հասկացար ինձ։ Այն օրը, որ Բակուրի հետ զրուցում էիք, որ դու պատմում էիր Բակուրին, որ Վանոն ու Խոսրովը եղբայրներ են, զգուշ չէիր, ես տանն էի, քեզ թվում էր, որ մենակ եք, բայց ես ամեն ինչ լսել եմ։ Կներես, մամ։ Չէ, աշխան, հիմա դրա ժամանակը չի, ես ուղղակի քեզ խնդրում եմ, ես արդեն գիտեմ, ես այդ ապրումները արդեն անցել եմ, մինչև հիմա ահավոր վիճակի մեջ եմ, բայց ես քեզ խնդրում եմ, նենց կանես, որ Խոսրովը չի մանա, եթե անգամ քեզ թվա, որ դու տանը մենակ ես, դրա մասին չմտածես, չխոսես ոչ մեկի հետ, զգուշ եղեք, խնդրում եմ, մենք ամեն ինչ պետք անենք, որ հանկարծ Խոսրովը չի մանա, հասկացար։ Ինչ եք իրար նայում։ Ինչ որդու մասին էիք խոսում։ Ինչի մասին է խոսքը։ Վանո, արի դու վերև գնա։ Ինչի։ Հետո կխոսենք։ Ոչ, հիմա։ Ես քեզ չի վերաբերում։ Հիմա ինչ ինձ համոզելու եք, որ իմ լսածը սխալ էր, կամ ինձ թվացել է, չկա տենց բան, մարդը լսում են, ինչ-որ խոսում են, հնենցորում է հարցս նորից, կրկնում եմ, ինչ որդու մասին էր խոսքը։ Պարոն Արդար դատավոր, կարող դուք ասեք ինձ, ինչ որդու մասին է խոսքը։ Ես չեմ հասկանում, իրար հետ պայման եք կապել։ Ինչ գաղտնիքներ ունեք իրար հետ։ Ինչ որդի։ Ես պայմանավորվում եմ այն մարդկանց հետ, ում խոսքը արժեք ունի իմ համար։ Իրականում ես գիտեմ, պարոն դատավոր, որ դուք արդար եք։ Կարո՞ղ դուք ինձ պատմեք, թե ինչ ա եղել։ Ես շատ հարմար առիթը, մենք առանք երեքով խոսանք, հենց տեղ ես տան մեջ, մեկ այս քննարկումը մի օր պիտի լիներ, ամեն ինձ սկսվել այս տանը, սկիզբը ստեղից է դրվել ես պատմության, ու կխոսանք, երեքով կքննարկենք ու ես էլ ամեն ինչ կիմանամ։ Վանո, գնա վերև։ Ես ոչ մի տեղ չեմ պատրաստվում գնամ, ես ամեն ինչի մասին պիտի հիմա խոսամ։ Ձեր մեջ իրար լիքը գաղտնիքներ ունեք դուք, լիքը, մորս մահվան հետ կապված։ Սկիզբը դրվել այս տանը, պարոն դատավոր, կխոսանք իմանանք ամեն ինչ, ու վերջում ենից կասեք, թե իրական ինչ որդու մասին էիք խոսում։ Պարոն Ադամյանց, կբացատրես ինձ։ Հոր է դարձրու, ինքը ամեն ինչ կբացատրի։ Ես չեմ հասել ես տարիքից, որ կանգնեմ քո առաջ, բացատրություններ տամ։ Արշակ, սա տունը, ու դու իմ տուն ես եկել։ Ինձ մի բացատրի տունն ինչա, ուջախն ինչա, ընտանիքն ինչա, մուշեղ։ Ես հետ լավ գիտեմ, ես լավ գիտեմ ինձ, որտեղ ոնց պահեմ, ու եթե կարծում ես, որ
Քո տանը անվայել եմ պահում ինձ, պատճառը քո մեջ պնդրի։ Ես ինձ համար վաղուց արդեն օջախ չի։ Ես դու ես թույլ տվել, որ սենց խոսա։ Ես պարզ լսեցի, որ երեխու թեմա կար։ Չգիտեմ իհարկե հայրիկս ոնց, բայց սենց թեմաների մականջի չի վրիպում, ու ես միջև վերջ գնում եմ ու ամեն ինչ իմանում եմ։ Պաստորեն ստացվում է, որ հայրիկս էլի որդի ունի, հա՞։ Հիմա ով է պատրաստվում ձեզանից ես ամեն ինչի համար ինձ բացատրություն տա, ու նախորոք ասեմ, որ երգել է լրիվ անիմաստ։ Բակուր, հիմա ես քեզ մի հարց եմ տալիս, չասես թող մնա հետո, կամ չասես արի հանդիպենք նոր, ինձ ասա նենց ոնց կա։ Ինչ ա եղել։ Ես գիտեմ, որ դու ինչ-որ բան գիտես, ասա նենց ոնց կա, ու խնդրում եմ ժամանակ չձգես։ Բակուր, քո հետ եմ։ Ես ուզում էի խոսայինք, բայց նենց ստացվեց, որ… Բակ, ուրելի եմ ասում, ժամանակ մի ձգի, ասա ինձ ինչ գիտես։ Հոսով Միլենան լավ չէր, դրա համար չասեցի։ Ասա, Բակ, ուր, դե ասա։ Լսի, խոսով, արի հանդիպենք խոսանք, հա։ Նենց բան է եղել, որ ուզում եմ իմանաս։ Անկախ ամեն ինչից մեկը իմանալու էիր, արի հանդիպենք։ Բակուր, հեռախոսով ասա, թե չէ սա սիրտս կպայթի։ Հոսով իրականում կարող է ոչ իմանել չկա, բայց շատ տհաճ վիճակա։ Ես հանդիպել եմ Միլենային, խոսացել եմ հետը, Վանոյին էլ եմ հանդիպել, եթե քեզ չեմ ասել, չի նշանակում, որ ոչ իման չեմ արել։ Ու Վանոյին ասել եմ, եթե հարցեր ունի, քեզ տա։ Եթե ինչ-որ բան ունի պարզելու, քո հետ թող պարզի։ Հլա այդ պահը նորից կրկնի, Միլենան ի՞նչ կապ ունի Վանոյի հետ, չհասկացա։ Չեմ հասկանում, ինչ եղավ, ինչի ուշացավ։ Մամ, դե ասեց կգա։ Մամ, մի հատ հանգստացի, հա։ Դու քո սպահվածքով ավելի ես խոսրովին կասկածի առիթ տալու։ Բալես, անկախ ինձանից հաստացվում, ուղղակի լարված եմ, հասկացի։ Աշխեն, խնդրում եմ, մի հատ ես շատ անհանգիստ եմ, ու հանկարծ ոչ մի բան չասեց, խնդրում եմ։ Մամ, կներես։ Ասում եմ, էլ բան չասեց։ Կներես, որ… Աշխեն, էլ բան մի խոսա, ասեցի։ Խնդրում եմ, մենակ տես ինչ հեղավ։ Մամ, Բակում էր, հեռախոսով էր խոսում, հեսա կգա։ Մամ, ոչ խոսրովը կա, ոչ մեքենան։ Ոնց թե, բա դու հասցիր եկել ա ներքևումը։ Աշխեն, խնդրում եմ, մի հատ զանգի տես, ուր ա, խնդրում եմ, էլի ասա թող շուտ գա։ Մամ, հեսա կզանգեմ, մենակ հանգստացի, առանց հետ լավ չես քեզ գում։ Ես միշտ վատ եմ լինելու, երբ որ խոսրովը թեկուս մի ժամով բացակայի, որովհետև ինձ թվալու է, որ ինչ-որ մեկին կհանդիպի, ու այդ մեկը իրան ճշմարտությունը կասի, այն կասի, որը չպետք է ինքը իմանա։
Աշխան, խնդրում եմ, զանգի իմացի, որտեղ է, շատ անհանգիստ եմ, հասկացի ինձ ճիշտ, չպետք է Խոսրովը ոչ մի բան իմանա, հնարավորագա մի օր, երբ որ Խոսրովին որպես որդի ճանապարհեմ, իսկ հետո ինքը մեր տան դուռը բացի որպես օտար մարդ. Դրա համար ամեն ինչ պետք է անենք, որ Խոսրովը հանկարծ չիմանա. Աշխեն, խնդրում եմ, զանգի իմացի ուր է, խնդրում եմ. Մամ, անկախ իրականությունից մեկա դու ես Խոսրովի մայրը. Եթե անգամ ինքը մի օր իմանա իրականությունը, ես վստահ եմ, որ... Խնդրում եմ, տենց բան մի ասա, ոչ մի բան մի ասա. Խոսրովը չգիտի. Ու երբեք չպետք է իմանա։ Հա, մամ, հա։ Խնդրում եմ ասա, թող գա, հա։ Մամ, կասեմ, հեսա կզանգեմ, մենակ այդքան մի անհանգստացի։ Հիմա ով ա սկսում։ Լավ, սպասեք, եթե դուք չեք կարողանում սկսել, եկեք ես ձեր փոխարեն սկսեմ։ Սա պատահմամբ քո Նանե Ադամյանցի մասին քննարկումը, չի՞։ Որդուդ բացատրի, ինչ կարող ա պատահել, եթե շարունակի հիմա։ Ես պատկերացնում եմ, թե դուք ինչ հարաբերությունների մեջ եք։ Ձեր մեջ մեկ ա բան կա, որ տենց էլ չի մարսվում։ Պարոն դատավոր, դուք ամենախիստ պատիժն եք տվել, բայց մեկա, ձեր մեջ լիկը բան կա, ու հիմա տարիներով պարզվում է, որ Մուշեղ Այվազյանն ու Նանե Ադամյանցը որդի ունեն։ Վանո, ես հիմա Ադամյանցին կճանապարհեմ, հետո կգամ կխոսենք։ Չէ, ինչի՞, այս ժողովը չսկսած համարում ես արդեն ավարտված։ Եկիրաթող վերջացնի, եկիրաթող միջև է ճասի ինչի համար եկել։ Քոն Նանեի կապը, այդ աներկելի փաստա, դուք ետ չեք կարա մերժեք։ Ու ինչ է ստացվում, տարիներ հետո ես ամենչը պարզվում, որ ինչ շարունակություն, Մուշեղ Այվազյանի ու Նանե Ադամյանցի որդին ողջա, ես էլ աղբեր ունեմ։ Շարունակություն չկա։ Բա ասում եք աղբեր կա, բան կա։ Ձեր ու մեր ընտանիքների մեջ ոչ մի կապ չի եղել, չկա ու չի էլ կարող լինել։ Ադամյանց ու Այվազյան անունները իրար հետ չպիտի կապվեն։ Ընենց որ ես պատմության մեջ շարունակություն մի փնտրի, ոչ էլ փորձի բացահայտումներ անել։ Հենք որուսները, որ տարիներ առաջ ունեցել է իմ ընտանիքը, մեծ ցավա իմ համար։ Ու այդ վերքը ամեն օր ինձ ստիպում է հիշել, թե ով է հայրդ։ Ես չգիտեմ, թե որտեղից կես այդքան ինֆորմացիա, բայց եթե իմացել ես, մնացածն էլ իմացի։ Արշակ, հայրդ փորձել է իմ ընտանիքի անդորը խանգարել ու դրա համար իր պատասխանը ստացել է։ Հիմա քեզ եմ խորհուրդ տալիս, որ հեռու մնաս։ Այս պատմության մեջ ոչ շարունակություն փնտրի, ոչ էլ բացահայտումներ փորձի անել։ Հեռու մնա, հեռու։ Ավելորդ բարեկամական կապեր չպնտրես, ոչ էլ ընկերական, հասկանում ես ինչ եմ ասում։ Ես քո մասին ոչինչ չունեմ ասելու, անձամբ քո դեմ էլ ոչինչ չունեմ, բայց եմ, որ դու Մուշեղի տղան ես, իմ տան դռները փակ են քո առաջ։ Ես էլ շատ լավ գիտեմ։ Շատ ավելի լավ։ Կրակի հետ մի խաղա,
Հորդ հարցրու կասի, ինքը լավ գիտի այդ կրակից վարվելու ցավը։ Միշտ մեղադրողի դերում եք, պարոն դատավոր։ Բայց ես ձեզ մի անգամ զգուշացրել եմ, որ շատ հնարավոր է, մենք տեղերով փոխվենք ու իրար հետ հաշիվներ ունենանք պարզելու։ Փորձիր, անամփեր կսպասեմ։ Արշակ, ես քո հետ դրսում կխոսենք։ Մնա ստեղ, ես հեսա կգամ։ Ինչի ուզում ես ինձ արանքից հանես։ Ասում եմ մնա ստեղ, հեսա կգամ կխոսենք։ Տեսել եմ, որ իրար հետ խոսում են ու դուրս չեկավ։ Հետո Բակուր։ Հետո բարի հանդիպենք, մանրամասը կասեմ։ Բակուր, ասում եմ հեռախոսով ասա, ժամանակ չկա, ասա հասկանամ ինչ է կատարվում։ Լսի, ես ինչ ունեմ պաշտպանելու կամ չպաշտպանելու, ես ոչ Միլենայի փաստաբանն եմ, ոչ էլ Վանոյի փաստաբանն եմ։ Ես իմ աղբոր մասին եմ մտածում, ուզում եմ իմ աղբերը լավ լինի։ Իմ աղբոր համար ճիշտ լինի ամեն ինչ։ Դե՞ մտածում։ Դրա համար ուզում եմ հանդիպենք։ Հանդիպենք, խոսանք, հասկանանք ինչ ենք անելու։ Ես գիտեմ, որ դու տակ գլխով հարցերդ ոնց ես լուծում։ Բայց ես պարագայում ճիշտ չի։ Արի նենց անենք, որ ամեն ինչ նորմալ վերջանա։ Լավ։ Տեղը տասա։ Ուր գամ։ Սպասի, սպասի, քեզ թող չթվա, որ ասեցիր ու գնացիր։ Ես դեռ չեմ վերջացրել։ Եթե Վանոն չգար… Ավելի լավ, որ եկավ։ Այդ մի անգամ էլ ապացուցումը… Ես նայում եմ որդուդ մուշեղը ու հասկանում եմ, որ ամեն դեպքում խոսրովը իմնա։ Մի մոռացի, իրանց մեջ նույն արունն է։ Չէ, մուշեղ, ժամանակի ընթացքում այդ արունը մաքրվել է։ Ես չգիտեմ, թե ոնց, բայց ինձ ու Սեդային հաջողվել է։ Հաջողվել է ձեզ արունվանել, էդ էիր ուզում ասեիր, որ էդ երեխում ձեզ եք վերագրում, էդ չի նշանակում, որ ճշմարտությունը փոխեցիք։ Քո սիրած խոսքերն են, չէ, որ ճշմարտությունը երբեք չես փոխի, ոնց էլ լինի, դուրս է գալու։ Այս պատմության մեջ միակ ճշմարտությունը այն է, մուշեղ, որ ամեն մեկը շարունակի ապրել իր կյանքով։ Չեմ զիջելու։ Քեզ կվնասես, Վանոյին էլ կկորցնես։ Բոլոր գրված ու չգրված օրենքները մի կողմ կդնեմ, մուշեղ, ու քեզ հետ քո օրենքներով կպայքարեմ։ Այս հարցը ատենց կլուծեմ։ Եթե իմ երեխուն վնասեցիր կամ փորձեցիր ոտքս տրորել, քեզ կոչնչացնեմ։ Մի մոռացի, դու մի ամբողջ կյանք զրկել ես ինձ իմ երեխուց։ Անենց մի արա, որ մյուսից էլ զրկվես, իսկ ես քեզ այդ խոստանում եմ, եթե հարցը ընտանիքիս է վերաբերվում, խիղճս էլ կմոռանամ, մի կողմ կդնեմ, կջնջեմ, կոչնչացնեմ, չմոտենաք խոսրովին, նայ մուշեղ, խղճի ծանրանալու է այն, ինչ որ կատարվելու է Վանոյի հետ։ Ինչ խիղճ, ինչ խիղճ, արշակ, դու ստիպել ես, որ ամբողջ կյանքս մտածեմ, որ երեխես մահացել է։ Իմ խոսքը վերջնական է, ու մի համոզի ինձ, որ այս տարիների ընթացքում մարդկային հատկանիշներ ես ձեռք բերել, համոզիչ չի։ Մարդ չեն դառնում, մարդ ծնվում են։ Այս խոսակցությունը շարունակություն չի ունենալու։ Thank you.
Ասում ես մեր տան մոտ ես տեսել, հա, ապեր։ Չեմ հերքի, հա։ Ինչքան էլ մտածում էի, որ քեզ չասեմ, բայց չասելը ճիշտ չի։ Ինչքան էլ փորձում քեզ սխալներից հեռու պահեմ, բայց մեկը ճիշտ ասելն էր։ Ես ուղղակի մի բան չեմ կարող հասկանալ։ Ոնց է ստացվում, որ մաման ու Աշխենը տեղյակ են, իսկ ես նոր եմ իմանում։ Ես եմ Աշխենին ասել։ Բայց դիտմամ չէ, խոսքի մեջ ասեցի։ Խոսրով ես Վանուի լավ եմ ճանաչում։ Ու անընդհատ փորձում եմ Վանուի առարկների պատասխանները հասկանալ, բայց մեկա չի ստացվում։ Վանուն ինչ ա ուզում, ինչ ա կնոջդ հետ հանդիպում փողոցում, հա՞, ինչ ա ուզում իմանա։ Այդ արդեն ինձ էլ է հետաքրքրում, թե ինչ ենք ուզում Միլենայից։ Արի երկուսով մտածենք։ Դու ինչ ես մտածում։ Ախր հարցնենա, որ ես չեմ մտածում, չեմ ուզում ենթադրություններ անել, որովհետև դրա իրավունքը չունեմ, ուղղակի ուզում եմ, որ դու էմոցիաներդ մի կողմ դնես։ Ես արդեն գիտեմ, թե ինչ եմ անելու։ Խոսրով, արի փորձենք իրար հետ հասկանալ, հա՞։ Բակուր, ես իմ հարցնա, ու ես պետք է սրան լուծում տամ։ Հապես դու մի մոռացի, որ Միլենան հիվանդանություն պառկած է, ու հիմա Միլենայից բացատրություններ պահանջելու ժամանակը չի։ Ճիշտ է, Վանուն ինձ ասել է, Միլենայի հետ ինչ խոսացել, քեզանից է հարցեր տվել, բայց ինձ թվում աստեղ մի բան ընչի։ Ստեղ հաստատ մի բան ընչի, Բակուր։ Էդ ինչ պետք է Վանուն հարցնի իմ մասին, էդ ինչ պետք է իմանա։ Խոսրով ջան, ես բժշկի հետ խոսացել եմ, ճիշտ է, Միլենայի վիճակը հիմա որոշ չափով կայուն է, բայց դա չի նշանակում, որ երեխուն կորցնելու վտանգ չկա, պետք չի ռիսկի դիմես։ Հասկանում եմ, պետք է զսպեմ ինձ, փորձեմ սխալ բան չանեմ, բայց դժվար է հավատա, շատ դժվար այս պահին իմ համար։ Ինչ անում ես հավասարակշռված արա, լավ։ Լավ, բայց այդ Վանուն չափերը արդեն անցնում է, դրա հարցերը պետք է լուծեմ։ Կամ լավ Միլենան, ասա աղջիկ ջան, տենց բանը եղել, արի ասա, ինչի է թաքցրել, ինչի ինչ չի ասել, կամ էդ ինչ է հարցրել։ Դե երևի իմ նման մտածել է, որ տակ գլխով մի բան կանես, դրա համար էլ չի ասել։ Չգիտեմ, Բակուր, ես արդեն ոչ մի բան չգիտեմ։ Ամեն դեպքում թող կողքդ լինեմ, միասին հասկանանք ինչ ենք անելու, լավ։ Չեմ ուզում մտածես, որ քեզ դասեր եմ տալիս, տենց չի, բայց չեմ էլ ուզում պատմությունների մեջ ընկնես։ Նորից պապան մտածի, որ հեսա քեզ բռնելու են տանեն, ամբողջ ընտանիքով խառնվենք իրար, մտածենք ոնց ենք քեզ բաժնից հետ բերելու, հասկանում ես չէ, ինչ եմ ասում։ Դու չես պատկերացնի, թե ինչ թանկ ու կարևոր են իմ համար քո խորհուրդները, իսկ ես վերջերս դասերից շատ եմ բացակայել, ինչքան պետք է ասա, ապեր, ես պատրաստ եմ միջև լույս քեզ լսեմ։ Ամեն դեպքում ինչ անում ես, կշրադատված, հավասարակշռված, քայլերդ մտածված, լավ, որովհետև այսօրվա թշնամին կարավաղը ընկերդ դառնա։ Այդ մեկը հաստատ չէ։ Լավ, Բակուր, դուրս գամ, կխոսանք, հա։ Էլ չեմ ասում, որ այդ թշնամին ախպերդ է, ու սրատակից ոնց ենք դուրս գալու չգիտեմ։
Գիտեմ, կասես հիմա դրա ժամանակը չի, բայց Բակուր, ինչ ա եղել? Արևի մասին եմ ուզում խոսանք. Ասա, ես այն չի, ինչ դու մտածում ես, կամ կարաս ենթադրես, ամեն ինչ լրիվ ուրիշ ա, հավատա. Ես ոչ մի բան չեմ մտածում, ասա, ինչ ա եղել? Ես վերջերս արևի կողքը մտ լակոտա ֆրֆրում. Ու ու արևը մտածում ա, որ ես հասկանում ես, որ դու խանդում ես, հետո հա, բայց այդ լակոտը հենց նենց չի հայտնվել, հասկանում ես, Բակուր, դու պետք է խոսաս արևի հետ, չգիտեմ, մի խոսքով պետք է նենց անես, որ ինքը հեռու մնա. Ինչ խոսամ, եթե ինչ-որ բան չգիտեմ, հա? Այդ էլ ես ճիշտ ասում. Լավ, արի սենց անենք. Արի գնանք ավտոյի մեջ, ամեն ինչ կխոսանք. Ինձ թվում ա մենակ դու կարաս ինձ օգնես. Արի խոսո, արի. Պայմանավորվեցիք, ինչ ասես? Ադամյանցը սովորացեց, որ գաց ինձ ինչ ասես? Նորմալ խոսա, Հովանո։ Ո՞ր այդ երեխին։ Չկա։ Բան չկա, ու Ադամյանց եկել էրտեղ քո հետ բանակցելու։ Ասում եմ, չկա, ծնվելուց հետո մահացել է։ Դու չես հասկանում, որ ես լսել եմ ամեն ինչ։ Իմ ականջով եմ լսել։ Մեռած երեխու մասին չեն ասում, քո որդին։ Վանա, վերջացրու, մոռացի։ Այս դեմքի արտահայտությունը շատ լավ ծանոթ է, ու որ հիմա ոչինչ էլ չասես, իմ համար ամեն ինչ պարզ է։ Վանա, ոչ մի բան էլ չկա, մոռացի։ Ես իմ սխալների պատճառով անընդհատ հետ եմ նայում, առաջ եմ քայլում, բայց նույն կետում եմ մնում, ու ես ուզում եմ, որ գոնե քո համար այդ իմ անցյալը անհետևանք մնա։ Ուշացել ես։ Վանո, մոռացի հայն ինչ որ ադամյանցն է ասում, ու խնդրում եմ, որևէ կերպ մի շփվի այդ ընտանիքի հետ, ոչ Խոսրովի, ոչ էլ մանավանդ այդ աղջկա հետ։ Այդ ես կորոշեմ։ Ես քեզ ուղղակի խնդրում եմ, հեռու մնա դրանցից ու իմ անցյալից։ Ինչ անցյալի մասին ես խոսում? Անցյալը շատ վաղուց ներկա է, անցյալը քաշ ես տվել, բերել հասրես ներկա, հիմա էլ հեռու մնա իմ անցյալից, ու հիմա էլ պարզվա, որ երեխա կա։ Իսկ Միլենայի հարցով ես ինքս կորոշեմ ինչ եմ անելու։ Վանո, Վանո, Աշխան չեկավ։ Մամ ասեց, որ գործեր ունի, ուշ կգա։ Բայց եկել հասել էր, է, բակում էր։ Դե հիմա տենց ստացվեց, մամ այդքան մի անհանգստացի էլի, Խոսրովը միշտ էլ տենց ա եղել։ Արշակ տեղյակ չես ուրախ Խոսրովը։ Չէ։ Խնդրում եմ, էլի, զանգի ասա թող կա։ Աշխեն, մեզ մենակ թող։ Բակուր Արշակիչ, ոնց հասկանում եմ, իմ պակասը չեք զգում։ Չէ, ինչ եք ասում, շատ ենք կարոտել ձեզ, և գյուղում, և հիվանդանոցում։ Բայց ինչի՞ համար չես զանգում։ Դե ես իմ, մտածեցի չխանգարեմ,
Ոնց եք? Ես լավ եմ, Արևիկ ջան, դու ի՞նչ ես խոնգարում։ Հիշում ես, չէ՞, Արևիկ ջան, պայմանավորվել էինք, որ մի օր Անիի հետ մեր տուն եք գալու։ Հա։ Դե բա ինչքան պիտի սպասենք։ Վաղը ես ինչքան գիտեմ, քո ազատ օրնա։ Կգա՞ք։ Արշակ, բայց վստահ ես, որ չի ասի։ Վստահ եմ։ Խնդրում եմ, Արշակ, ամեն ինչ արա, որ հանկարծ… Արել եմ, ամեն ինչ արել եմ, անգամ այն, ինչ կյանքում երբեք չէի անի։ Ալո։ Պարոն Ադամյանց, ինձ ասել էիք, որ Սուրենի մասին նորություն լինի, ասեմ։ Ասա։ Երևանում ա։ Հաստատ։ Հա։ Որտեղ ա։ Տղեկից իմացա, որ եկել ա, բայց երկու օրով, ոչ մեկին չի ասել, որ գալիս ա։ Մի հոգու ա ասել, էներ ինչ-որ պատճառ ունեցել, որ ասել ա։ Կարծեմ երեկ ա եկել ու այսօր գիշերը կամ վաղը գնում ա հետ։ Պարզ ա։ Արշակ ուր։ Արշակ։ Բարի գալուստ։